Ռոռնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ողջույն իմ հայրենատեր հայրենակիցներ, խնդրում եմ տարածեք, այս ուղիղ եթերի էջը տարածեք, սպասենք միանան մեր հայրենակիցները, որպեսզի սկսեմ իմ եթերը։ Փոքր լամպերենք, սկսենք մեր եթերը։ Կարող ենք սկսել արդեն։ Նորից ողջունում եմ իմ հայրենատեր հայրենակիցներին, ինչպես նշել եմ, այս ուղիղ եթերը դարձյալ վերաբերում է մեր զինված ուժերում առկա պրոբլեմներին, մեր կամավորական շարժումներին առնչվող պրոբլեմներին, պետական սահմանի պահպանության պրոբլեմներին և վերջիվերջո այս ապիկար քաղաքական մոտեցմանը նման հարցերին։ Նայեք, ու խնդիրը ինչում է, ինչպես հիշում եք, մի քանի լայվ առաջ ես հանդես եկա դարձյալ ուղիղ եթերով և ներկայացրեցի հարավային ուղությամբ գտնվող մեր մարտական հենակետերում առկա պրոբլեմների մասին, և ինչպես հիշում եք, ես հրապարակայնորեն օրվա իշխանություններին և ռազմաքաղաքական ամբողջ ղեկավարությանը տվեցի ընդամենը 72 ժամ, խոստանալ եթե 72 ժամվա դարձալ ֆեյքային հարցակումը սկսվեց, գիտեք, այս պրոբլեմը չեմ անդրադառնա, երբ որ ձայնս ընդհատվում է, նշանակում է դարձալ ընկերական հայտերն է գալի, ոչ մի միջոցով ես չկարողացա վերջի վերջո վերջ տալ այս լայֆա կներեք ես ընկերախեղտությանը, իմ լայֆերի ժամանակ ես պրոբլեմը միշկել չեմ անդրադառնա սրան, ուղղակի ձայնս կընդհատվի, չկտրվեմ մտքից, հիշում եք ես 72 ժամ ժամանակ տվեցի ռազմաքաղաքական իշխանությանը, խոստանալով, որ եթե 72 ժամվա ընթացքում չլուծվեն այդ խնդիրները, որոնք ես բարձրացրել եմ, ապա աշվի չեմ առնի այլևս են գաղտնապահության ռեժիմը, որ ինձ ստիպում էր այդ պահին չասել, որ դիրքի մասին է խոսքը, և կհրապարակեմ, ինչ է կատարում իրական այդ մարտական հենակետում։ Արդարության առջև չմեղանչելու համար նշեմ, որ իմ այդ լայֆից հետո հենց անմիջապես մյուս օրը իշնորիվ նաև իմ երախտագիտությունն եմ հայտնում այդ մարդկանց, իշնորիվ նաև այն հայրենասեր միշակ պատոնատար անձանց, որոնք ուժային համակարգերում են և նրանց աջակցության, որովհետև այս հարցը նրանք սարքեցին հրատապ հարց, մյուս օրը, իմ լայֆի հենց մյուս օրը մի անգամից այդ հանձնաժողովները այցելեցին իմ նախանշանները, տեսնում եք, անընդհատ այս տեխնիկական վրիպակները ստեղծվում զարմանալի։ Ես ներողություն եմ խնդրում այս ընդհատումների համար, ես մեղավոր չեմ, անընդհատ տեխնիկական սենց ընդհատումներ են ստեղծում, ամեն դեպքում ես իմ լայֆը կշարունակեմ, և անմիջապես այցելեցին այդ դիրքեր, իմ բացացած բոլոր խնդիրները լուծեցին, երախտագիտությունս եմ հայտնում այն մարդկանց, ովքեր աջակցեցին, և այդ հիմա շարունակեմ դարձյալ այս խնդիրներնա, նայեք, անընդհատ ոնց են խանգարում ինձ։ Հիմա նայեք մյուս հարցն է բարձացել, ես դա գիտեք, ամեն ինչը վերաբերում է զինված ուժերին, ինչը վերաբերում է պետական սահմանի պահպանությանը և ընդհանրապես կամավորական շարժմանը, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության խնդիրները, պաշտպանության խնդիրները իմ կիզակետում են, իմ մատ այդ պուլսի վրա, ես դրանով ապրում եմ, ցանկացած խնդիր, որը առնչվելու է դրան, և ես դրա մասին տեղեկացված եմ լինելու, ինձ ձեռնահաս բոլոր հնարավոր և անհնարին միջոցներով, իմ կապերով, իմ անձնական հեղինակության և իմ ուժերի միջոցով ես փորձել եմ այդ հարցերը լուծել։ Եվ լուծում եմ, ինչքան որ ես կարողանում եմ, որը չեմ կարողանում, իմ ընկերների օգնությամբ, հասարակության օգնությամբ եմ դա անելու։ Հիմա նաև հաջորդ խնդիրը, ուրեմն նույն ուղությամբ, նույն հարավային ուղությամբ, ու նաև ինչ հետաքրքիր զուգատիպությամբ ճակերտների մեջ, դարձյալ հարավային ուղությամբ տեղակայված մեր կամավորական շարժման տղաները,
որոնք պայմանագրի համաձայն պետք է 1 ամսով գտնվեին մարտական հենակետերում, արդեն 34 օր է գտնվում են մարտական հենակետներում եւ նրանց հերթափոխ չի տրամադրվում։ Դուք տեսնում եք, էլ իշխանությունները ինչքան են սիրում իմ լայֆերը, նայեք ինչ ընկերախեղտ են անում, որ խոսքս ընդհատվի, բայց չի ընդհատվելու, ես շարունակում եմ։ 34 օր է այդ մարտական հենակետներում գտնվող տղաներին հերթափոխ չի տրամադրվում։ Այն դեպքում, երբ այդ տղաները արդեն 1 ամիս պետք է իրենց ծառայությունը իրականացնելուց հետո վերադառնային հանգստի։ Ես հիմա կբացատրեմ այս նրբությունը, առաջի հայացքից տարբեր հեսա մեկնաբանություններ կլինեն, Նիկոլա Պաշտները փորձեն հարցակումներ գործեն, բայց ես իրենց զգուշացնում եմ, ամեն ինչ ֆիքսվում է, խելոք վերընգեք տեղները, խելոք մնացեք, կլենտներ, որ կլենտները գիտենք, խելոք մնացեք։ Մենք ձեր հետ, մենք սանիտեքսի աշխատողներ չենք, որ ձերպես զիբիլներով ամեն օր զբաղվենք, խելոք մնացեք, սաղիտ մի տեղ կհավաքենք մի օր, նենց կծեցենք, որ ձեր ընտանիքի անդամները ձեր ոտքերի հոտից կճանաչեն, դուք եք թե չէ, խելոք մնացեք, մի ընկեք մեր ոտերի տակ, մենք ձեր քաղաքական պապաների հետ գլուխ չենք դնում, հեռու խաղացեք ես երկրից։ Խոսքս չընդհատեմ, 34 օր այդ տղաները գտնվում են մարտական հենակետերում։ Ես հիմա կբացատրեմ ինչա կատարվում։ Ըստ օդում կախված լուրերի և մասնավոր զրույցների կայացված է նման քաղաքական որոշում, այդ տղաների հերթափոխը ձգձգել տարբեր պատճառաբանություններով։ Առաջինը պատճառաբանում են, որ չեն կարող նոր հերթափոխի համար կամավորականներ ընդգրկել, եւ հեսա դրա պատճառների մասին կխոսեմ ես, եւ երկրորդը ամենակարևորը եւ սուրը, որը ինձ ցնցեց, ներքին որոշում կա այս հերթափոխերը ձգձգել, քանի որ մտավախություն ունեմ, որ այդ տղաները վերադառնալով Երևան կմասնակցեն այս անհանազանդության հավաքներին։ Ամենամեծ մտավախությունը իրանց դա է, քանի որ իրանք լավ հասկանում են այնտեղ գտնվող կամավորական շարժման այդ տղաները, որոնք մեկնել են այսօր մարտական խնդիրներ կատարելու, այո, բոլորը դժգոհ են այս իրավիճակից, քաղաքական իրավիճակից, սոցիալական իրավիճակից, այո, եւ չի բացառվում, որ միգուցե նրանցից շատերը եւ մասնակցեն այդ անհնազանդության միջոցառումներին։ Սա օրվա իշխանությունների ամենամտահոգիչ փաստն է։ Հիմա ինչ է կատարվում իրականում, իսկ ինչու չի հավաքվում այդ կամավորական հերթական հերթափոխը, ձեզ ասեմ ամենակարևոր պատճառը, ու կլսեք հիմա ինչ են պատասխանում պետական չինովնիկները ինձ հետ հանդիպումների ժամանակ, ուղղակի կցնցվեք։ Ուրեմն դեկտեմբերի 24-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի հրամանով այս կամավորական տղեկը, ովքեր պայմանագրով գնում են 1 ամսյա այդ հերթափոխության, իրենք պետք է դեկտեմբերի 24-ում կնքված պայմանագրով, որը փաստաթղթավորված է, պետք է ստանան 183,000 դրամ, գնային այդ 1 ամիսը մնային տունը եւ հունվարի 24-ին բացանային մարտական հերթապահության, դարձյալ ընդեղ ստանալով այն հավելյալ վճարը։ Հիմա ինչա տեղի ունեցա, այս մարդիկ եկել են, պայմանագիրը կնքել են, 1 ամսով գնացել են տուն, սпасել են հրամանի, հունվարի 24-ին ստանալով հրամանը եկել են, գնացել են մարտական խնդիրը կատարելու իրաց ծառայությանը։ Եվ ինչ է պատժվում, երբ որ արդեն բացանում են դիրքեր, պատժվում է, որ նրանք չեն ստանալու այդ 183,000 դրամ, այլ ստանալու են ընդամենը 46,000 դրամը, որը նախատեսված է։ Երբ հարցնում են ինչն է պատճառը, որ պայմանագրով նախատեսված գումարը մեզ չեք տալի, պատճառաբանում են, որ նախարարը փոխվել է, նախարարի հրամանն էլ է փոխվել։ Այսինքն այս մարդիկ կնքել են պայմանագիր եւ գնացել են, եւ պարզվում է մարտական հերթապահությունը իրականացնելու ժամանակ քծվում են պետության կողմից։ Երբ ես հարցը բացացվեց, ես հանդիպումներ ունեցա մի շարք չինովնիկների, դեց հարցը քննարկեցի։ Ասեցի՝ սխալ եք անում։ Այդ տղեկը մեծ հաշվով չեն գնաց այդ փողի համար։ Նրանք կամավորականներ են, բայց եթե այդ մարդկանց այդ պայմանագիրը կնքել, ինչի՞ չեք վճարում այդ փողերը, այդ ի՞նչ է նշանակում։ Մարդը պայմանական ասած 1000 դոլարի աշխատավարձի պայմանագիրը կնքել, գնացել է իր ծառայությունը իրականացնի, հաստատ դիրքը պատկերավոր ասած 500 դոլարը չեք ուզում տակ։ Այդ ի՞նչ որոշումներ է։ Իսկ սկզբանե ասեիք այդ մարդկանց, այդ մարդը կգնա թե չէ գնա, դա իր մոտեցումն է, իր որոշումն է, բայց մարդը հաշվատներ ունի, մարդիկ վարկերի տակ են, նայեք ինձ ինչ են պատասխանում, հայրեն ասել տղեկ են փողի հարցեր են բարձրացնում, տենում են պետությունում փող չկա, բյուջե չկա։ Հիմա հրապարակայնորեն դիմում եմ այդ կլենտ պաշտոնատար անձանց, որոնք հիմա ինձ լսում են և գիտեն ում մասին եմ խոսում։ Լսեք այդ կլենտներ, այս տղեկը են կամավորական տղեկն են, որ պատերազմ ավարտված է, էլի գնում են իրաց պարքը կատարելու ես երկրին։
Այո, շատերը գնացել են, որովհետև այսօր շատերը կարողա չգնանել, որովհետև 44 օրյա պատերազմից հետո շատերի ընտանիքները գտնվում են սոցիալական ծարեղ ծանր վիճակում։ Այդ տղեկից միգուցե 70-80%-ը մնա այդ աշխատանքի հացը լուծելու ընտանիքի սոցիալական վիճակը վերականգնել, բայց այսօր քանի որ հնարավորություն կա, մարդիկ խոպան գնալու փոխարեն, երկիրը լքելու փոխարեն 50,000, 60,000 դրամով չարքաշ աշխատանքի փոխարեն մատիկ էսօր գնացել են կամավոր կանգնել են պետական սահմանին, իրենց խնդիրն են կատարում։ Ինչու չեք տալի այդ փողերը։ Նրանք եթե նույնիսկ այս երկրում, այս երկրի առաջ խնդիրը ծառացած լինի հայրենիքը պաշտպանելու, այս տղեկը էլի կանգնած են, անելու են։ Բայց եթե դուք այս երկրում փող կա, իսկ կա այս երկրում փող, դուք այս մարդկանց հետ պայմանագիր եք կնքել, ի՞նչ է նշանակում, խի փողի համար են գնացել, մի հատ փողի բազար են անում։ Չեք կլենք, փողի բազար դուք եք անում։ Եթե այս տղեկը իմանան այս երկրում փող չկա, այս տղեկը էսենց հարցը չեն բացացնի, իրանց տունը կծախեն, կգնան էլի սահմանը կպայեն։ Այ այդ է հայրենատիրությունը, որ ձեր ուղեղի հոգու մեջ չի մտնում։ Ոձ են մոլ կաթի մեջ չկա դա, ու չի մտե ձեր հոգու մեջ։ Այդ դրա համար եք այսօր սենց պատճառաբանում, փողի համար եք եկեք, մի հատ փողի համար եք բազարանում։ Պարգևա վճարներ մի տվեք, տվեք այս տղեկի աշխատավազը, 34 օրը պերես մենքա չեք անում, ու ես գիտեմ խի չեք անում, որովհետև 34 օր այսօր եթե գտնվում այդ բացադիր տեղում, ապա ֆիզիկապես են հոգնում, դուք հոգնաստում եք դաժե կամավորական շարժումը։ Հոպատական ընտրված չի, որ մեկ ամիս պետք է հանգստանա, մեկ ամիս գնա մարտական հերթապահության։ Մարդը ֆիզիոլոգիապես էտի չի կարան, իրեն նրանց տարիքները նայեք, նրանց ֆիզիկական վիճակը նայեք, հոգեբանական վիճակը նայեք։ Ինադու եք անում, որ մարդիկ հեսա պերես մենքից իշնեն էլ չուզենան գնան։ Այսինքն կոտրում եք, ու պատահական չի, որ Սյունիքի հատվածում եք էսի կիրառում, դա պատահական չեք անում, որ կամավորականներն էլ չեն տամպային, ինչ ուզենակ անեք։ Այ այս սրա համար եք այս հոգեբանական վիճակը, այս սոցիալական ծանր վիճակի առաջ դնում ես տղեկին։ Բայց տենում եք էլի անկոտրում են, բայց մարդիկ նեղված են, ֆիզիկապես չեն կարող, հոգնել են արդեն, խեք սենց անում, արա ինչ եք ուզում դուք այս երկրից, փող չկա, պարգևավճարներ մի տվեք։ 200 մետր պաշտպանյալին տեղափոխելու համար 4,000 ոստիկան եք զորամասերից տրանսպորտային միջոցներով գործուղե բերել Երևանի կենտրոն։ Դուք այդ ծախսը տնտեսական հաշվել եք, ինչքան է նստում։ Բաբոլ այդ հոգեկանը որոշում կայացնի, օրվա մեջ 5 անգամ գնա կառավարության երրորդ մասնաշենք գա, դուք հասկանում եք օրական մեր պետության բյուջեից ինչքան փող է գնալու։ Հետո չեմ հաշվում են հատուկ ծառայությունները, որ սմեն են, դաժե սմենից բերում եք, ուժեղացած անվտանգության միջոցներ եք կիրառում։ Մի արեք տենց լկտիություններ, մի արեք դա, փողը տվեք այս սահման պահող տղեկին։ 180,000-ներն եք գցում, 183,000-ները։ Այդ ժողովուրդը հաշվի քանի կամավորական կա, նայեք ինչքան փող է կազմում, դա ինչի համար է, պան, որ պարգևա վճար տակ։ Այսօր չեղավ մի հատ իշխանական պատգամավոր, մի հատ իշխանական չինովնիկ, որ իրան հաստող պարգևա վճարի հրապարակային ասի, ես ստանում եմ աշխատաբաց պայմանական ասած 500-600,000 կամ չգիտեմ 400,000, ես իմ պարգևա վճարը տալիս եմ այդ սահման պահող տղեկին, ես էլ իմ կողմից տվեք այդ տղեկին, հրապարակային էլ ասում եմ, այդ տղեկը մեղք են, կամ իրանց ընտանիքներ, սոցիալական վիճակը մի քիչ բարելավեք այդ մարդկանց, մի հոգի գտնվավ, մի հոգի ձևի համար, այ եթեք, այ է ձեր կերպարը։ Իսկ եթե մտածում եք, այո, ազդելու է կամավորական շարժման վրա, այո, ազդելու է պաշտպանության վրա մեր, ազդելու է, դուք ճիշտ էլ հաշվարկներ եք արել, բայց կտենաք, կմնան 5 հոգի թե 6 հոգի, կկատարեն 25-ի խնդիրը։ Դուք այդ սահմանները չեք դատարկելու կամավորականներից, ձեր ցելը էսա, ձեր նպատակը էսա, դու գոնե խրախուս է, գոնե խրախուս է, կը գոնե մի հատ էլ 20,000 չեմ ասում, թիվել չեմ ասում, գոնե մի հատ հավելավճար տաք այս տղեկին, գոնե ընտանիքի սոցիալական փաթեթներ ուժեղացնեք, այս տղեկը ավելի ոգևորված այդ խնդիրը կատարեն, իմանալով որ ընտանիքը ընդ է սովաշի, լույսի գազի խնդիր չկա, եղածնեք խլում, եղածնեք խաբում գցում։ Շատ էլ այդ մարդիկ իրավական գիտակցությունն այդքան չունեն, շատ էլ չեն ուզում մտնել ձեր այդ բազարների մեջ, իրան գլուխները կախ, իրանց խնդիրն են կատարում, ու դուք մտածում եք, թույլ ենք տալու, որ այս տղեկին սենց տարօրեք, քիչ է 183,000-ը, իսկի մեր ռեֆորմ չարեցիք պատերազմից հետո, գոնե այս ազատամարտիկ տղեկես վարկերի վիճակը գոնե մի քիչ թեթևացնեք, գոնե մի հատ տենց ռեֆորմ անեք, այդ էլ չարեցիք։ Հիմա իրանց քրտինքով, իրանց առունով, կյանքները վտանգած, առողջությունները վտանգած, այդ ցուրտ ու ցարմանքին, այդ 183,000-ն եք։
Հա, այս 83,000-ն է խլում արդեն տղեկից։ Դուք հասկանում եք ինչ էիք տանում։ Նրանք պրոստը ձեզպես տականք չեն, զենքերը դնեն, ասեն դե արեք պահեք։ Նրանք տականքներ չեն, նրանք այս հայրենիքի երեխեքն են, այս հայրենիքի զավակներն են։ Ու այսօր որոնք դե պահում են ձեր կնանիքին ու երեխեքին էլ են պահում, գոնե ինքնասիրությունները չարժեք, ամոթ է, հա՞։ Ամոթ է։ Ու էսի սենց չեմ թողելու, շահա տեսա գործում քայլեր է հետևելու սրան։ Էս քանի օրա ես բանակցում եմ ու խելքի գամ, ոնց հասկանում խելքի չեք գալի։ Մի արեք, հա՞, պետական սահմանը չի մնալու առանց պաշտպանության, մի կոտրեք կամավորական տղեկին։ Տանում եք այն սոցիալական բարդ վիճակի առաջ կայնացնեք, որ այս տղեկից շատերի հիմա այսպես մենքից հետո էլ չբարձրանան, էտա ձեր նպատակը, չի լինելու։ Դուք չեք հասկացել, ինչքան սխմում եք, ինչքան սենց ճնշում եք։ Այս գենը էլի ավելի է լավանում։ Մենակ չասեք, այ դրա համար մեզ պետք է շնորհակալություն։ Հեսա շիզոֆրենիկը մի հատ բան կմտածի, կասի, այ դիտմամբ էին կանում, որ ոգին ավելի բարձրան։ Հեսա մի ապուշ բան կասեք, ես ինֆարկտ կստանամ։ Ու խոսքս վերաբերվում է այս թեմաներին, որ այսօր հասարակական հնչեղություն չեն ստանում։ Այսօր քաղաքական ուժերը սրա մասին չեն խոսում։ Ես տեղեկացված եմ, յուժերի մի հատ քաղաքական այսօր է հարթակում կանգնած, մի հատ անդիմադիր իրան հորջորջող, ազգային ժողովի անդիմադիր խմբացկությունը, այս ինֆորմացիաները չունեն, նա ցրանցոց բան։ Լավ չունեք, աստված ձեր հետ, հիմա ունեք, բացացեք ազգային ժողովում այս հարցերը։ Քաղաքական հարթակներում փողոցում բացացեք այս հարցերը, եւ ոչ միայն բացացեք, ես բացացնում եմ արդեն իսկ հետևողական, արեք միավորվեք, հետևողական այս մարդկանց հարցերը կարողանանք լուծել, օգնեք այս մարդկանց։ Լավ, միջև երբ ասեն շարունակվելու, ժողովուրդ ջան։ Սաղի հույսը այն է, որ իշխանափոխություն կլինի, հետո լավ կլինի։ Իսկ դուք մոռանում եք այս տղեկի ամեն մի օրը ինչ է, ամեն մի օրը կյանքները վտանգված, ամեն մի օրը առողջությունները վտանգված, ամեն մի օրը իրանց ընտանիքի հոգսերը հասկացեք կրով, չեն կարող հոգան։ Դրա համար եմ ասում, այս հեսա վաղը, 5-7-ը, վաղը ժամը 2-ին ես նոյան տապանում, այդ լրատվամիջոցի հյուրն եմ, ծնողներ են իմ հետ լինելու, դուք վաղը ժամը 2-ին կտենաք այդ լայֆը։ Այո, վաղը ասուլիսա լինելու, եւ դուք կտենաք վաղ ինչ հարցեր են բարձրացնելու։ Ես բոլոր շինովնիկներին զգուշացել եմ մասնավոր հանդիպումներում, բացի դա կուլիսային հանդիպումներում, այո, ես ունենեմ նաեւ կուլիսային հանդիպումներ, ամոթանք եմ տալ եւ ոնց որ ոմանք խելք են գալի, ամեն ինչ չի կարելի բացածայնել, դուք էլ հասկացեք, կյանքը իրավունքներն էլ ունի, գրված եւ չգրված։ Փորձում ես մարդու հոգեբանության մեջ մտնել, բացատրել, դու տականք չես, դու թուրք չես, դու դավաճան չես, լսում ա։ Ես խնդիրը խիա ասենց, ուսախտ ուշրեն են թոթափում, դա իրանց չի արդարասնում, ես հետևողական օրեն եմ այս հարցերում, ես մեկ վարկյան անգամ մատս չեմ հանելու այս խնդիրների պուլսից, ես նորից հրապարակային ասում եմ, ինչ կապված է զինված ուժերի հետ, կամավորականների հետ, ազատամարտիկների հետ, մեր երկրի պաշտպանության ազգային անվտանգության խնդիրների հետ, ես 24 ժամ չեմ քնում, ես աջակցելու եմ։ Դռներ կա, ուսով կբացեմ, դռներ կա, քացով կբացեմ, դռներ կա, կծեծեմ դուռը, նոր կբացեմ, չեմ ամաչի։ Այո, դռներ կա, շնորհակալություն կհայտնեմ, որ մարդ են իրանց պահում, որպես մարդ են պահում։ Ես դրանից չեմ ամաչում, այնքան որ ես կարողանամ հարցերը լուծեմ, որպեսի այս երկիրը մեր, այս հայրենիքը մի կտորն էլ որ թողելա, որպես ադաժենի մեզ, ես էլ հանգած վաղը չջղայնանա, պարզվի բանը, որ պայմանավորվածությամբ ես իմում գնաց հասավ։ Օգտվելով արդից մի հատ կոչով էս դիմեմ էս ոստիկաններին, էլի։ Տղեք, դուք վաղը հասկանում եք, վաղը հասկանում եք պատասխանատվության աստիճանը ինչ է լինել։ Դուք էլի ձեր ծառայությունը կատարեք, էլի հասարակական կարգը պահեք, բայց ամեն ինչին ձև կա, տղեք, ես ինչ չեք անում։ Ես ինչ չեք անում։ Ես էլ որ նայում եմ այդ աղջիկներին, ոնց եք քաշքշում, ինչ եք անում։ Ախր դուք աման չեք, որ դուք պրոֆեսիոնալ չեք աշխատում։ Որպես ոստիկան պրոֆեսիոնալ աշխատի, մարդուն ոչ թե քաշտուր, ոտերը ջարդի, տուքի ու մրութը ջարդի։ Երկուսի տեղը 5 հոգով, մարդուն սենց սիրուն գրկել, ձեր քաղաքացին արա, ձեր ախպերն ա, ձեր քուրն արա, ձեր երեխեն ա, ձեր հայն ա, ձեր տական թուրքի պես մի պայեք, որ Վաղն Նիկոլին անցնեն ձեզի վերաբերմեն որպես թուրքի։ Դուք էլ եք այս երկրի զավակներ, արա, ձեր ախպերներն էլ մնացին Շուշիում, տարբեր տեղ եք եկակ կրվակ, գոնե ձեզի հարգեք, լավ, նենց եք անում, որ թքեն ամազգեստի վրա։ Իմ համար դուք ծյոր ավնո եք, նորից եմ ասում, համակարգում ունեմ շատ հայտնի ընկերներ,
Մանկական եւ ընտանեկան իմ ընկերները, ես բոլորին էլ դա ասում եմ, դա բոլորին էլ վերաբերել է։ Ես շատ հակում եմ մարդկային տեսակը, բայց ոստիկան տեսակը դուք ես ժողովրդի մոտ սարքում եք Թուրքին հավասար ու ձեր գործողություններով մի արեք սա։ Ես չեմ ասում ձեր խնդիրները մի կատարեք հասարակական կարգով, դա ձեր խնդիրն է, դուք եք այդ կյանքը ընտրել, ես չեմ տալի ձեզ այդ կյանքի, ոչ ես եմ ձեզ հրաման տալի, բայց խնդիրը կատարելու ձևեր էլ կա, չէ՞։ Ձեզ ասել եմ եկալ եք այս մարդում տեղափոխեք կամ մաքրեք տե։ Այդ ի՞նչ եք անում, այդ ձևով եք անում ձեր հայ ազգի հետ, վախ եք ներշնչում։ Այդ գիտեք ինչից է, որ 18 թվականին գոռում էին ոստիկանը մերն է։ Այդ դրանից եղավ սենց, այս անից դուք հաբրգակ եսո սենց արիք, դուք եսո ժողովրդինը չեք ու դա շատ վատ է։ Դուք հասկանում եք, բերում եք էլ 90-ականները, այն որ վախում էին ֆորմա հագնել, նորից համ կլենտնա այս պաշտպանյալնա բերում 90-ականները, համ դուք եք ձեզ տանում 90-ականները, մի օր։ Մի հատ հայտնի տեսա ուղեց կա, ոստիկանները դիրքերը ոնց են սարում, մի հատ էտի ուսումնասիրեք, գոնե դա ձեր աչքի առաջ ունեցեք, ձեր ընկերները ինչ վիճակում են եղել պատերազմի դաշտում, մեջ զովանեզմների մասին չեմ խոսում, մի հատ հայտնի տեսա հոլովակա ֆոտո, մի հատ կթեք նայեք էլի, հարգեք, արա էսի ձեր ազնա, ձեր ժողովուրդն է, մի գժվցրեք։ Ինձ հետաքրքիր չի քաղաքականությունը, քաղաքական հարթակը, բայց դուք նես մի արեք, որ իմ ժողովրդին սենց փողոցներում շատ քաշտակ, չջղայնացնեք հանգած, մենք էլ ժողովրդի պաշտպաններն ենք, ես քաղաքական թիմի պաշտպան չեմ, բայց հանգած մի քիչ էլ բաներ տեսանք, ես մեր ծնողներին սենց քաշեք տալի, մեր աղջիկներին բան, լավ չի լինի, ձեզ խոսք եմ տալի, խելոք մնացեք։ Ես զենքի մասին չեմ խոսում, կելնենք փողոց, գլուխներդ կկիսենք, քացով, խելոք մնացեք, ժողովրդի նկատմամբ վերաբերվեք բացարձակ հարգանքով, բացարձակ հարգանքով։ Էլի ձեր խնդիրը կատարեք, այո, պետությունն է, առանց ոստիկանության չի լինի պետությունը, բայց չեք կարա նենց անեք, որ հարգալից լինի, թե պտի ֆաս հրամանը այդ բրեք բոքսի ժամանակ ձեզ բրեք տան, կամ ասեն մեղ վերաբերվեք, ոչ թե կծեք, այլ խոսքի սենց թևից բռնեք, ասեք կարելի է, ձեր խնդիրը կատարեք, ձեզ միլիցու պես մի պահեք, արա, միլիցու պես ձեզ մի պահեք, ձեզ պահեք ոստիկանի պես, որը մտահոգ այս պետության մասին։ Եսի նայեք ձեզ ինչ եմ ասում, սա վերջի կամ նախավերջի նախազգուշացում համարեք սա, նորից եմ կրկնում, ես ոչ մի քաղաքական թիմ չեմ ներկայացնում, ինձ համար նախկիններն էլ սա իմ համար մեկ են, ես իմ ժողովրդի շահերն եմ ներկայացնում, եթե տեսա, նայեք ձեզ նորից եմ, կարեք այդ պրավակը, դու ես գիտեմ, կարեք այդ պրավակացիանները անեք, հիմա վաղը հինգա տադի ու թաթել պապի, լղճեք, ոտենակը փողոց դուս կգամ, թե չէ, լսեք ձեզ ինչ եմ ասում, ես իմ խոսքերի տերն եմ, ով ինչ ճանաչում է գիտի, խելոք մնացեք, կգամ կկանգնենք այդ տատիներին ու պապիներին կպաշտպանենք, ու դուք կփախնեք հրապարակներից, մի արեք քխա, ձեզ հարգել սովորեք, 4000 հոգով եկեք այնելեք, որ մի հատ պաշտպանյալ 200 մետր գնա, հեծանիվ ո՞վ էր էթում, ուրիշ ճանապարհ չունեք դրան տեղափոխելու, թող այդ կարավ երրորդ մասնաշենքում ու հանդիպում եք, թող նրանք գան կառավարության առաջին մասնաշենք, 4000 հոգու մի կտրեք զորամասերից, պետական ծախսարեք, ախր ժողովուրդը ասես պատկերավոր ասում, մի հատ ժողովուրդ ջան, մի հատ տրամաբան եք, 4000, 3000 թե 1000 հոգի տեղափոխելու համար քանի տրանսպորտային միջոց է օգտագործվելու պետության կողմից, ինչքան վարելիք է օգտագործվելու, այդ մարդիկ քննում են գործուղում, իրանք նարյադ են փակում, ինչքան փող ավելանալու իրանց, դուք հասկանում եք այս հաշվատները։ Այն դեպքում, երբ որ այսօր այդ անվտանգության խնդիրը չկա, անվտանգության խնդիրը մենակ նրանում է, որ ինքը դուս է գալի փողոց, թող ինքը այս խնդիրները մեղմի, պերես մենք կա չեն կարում անեք այս տղեկին, հենց իմ հետ ոստիկանական ուժերից նարյադներ կազմեք, խնդիր ունեք, չեք կարում նոր կամավորական շարժումներ ձևակերպեք, եթե կարում եք 4000-5000 դարմա ետ պահեք օմոնի չաստերում, մենակ հանեք մարծեցելու համար, դրացից հիմա ստեղծեք ջոկատներ, ինչ եղե, ուղարկեք մեկ ամսով պետական սահմանի պահպանություն իրականացնեն, ինչ եղե, դու ես տղեկտեք գան հանգստանան, արող պարող պինդել հաստավիս տղեկ են, Թուրքից էլ չեն վախում, ոնց հասկացա, մենակ մեր ես հայկանանիքին են կարում լավ քաշքշեն ու ծեծեն, նարյադներ ստեղծեք, խիչ եք ստեղծում այդ նարյադները, այդ ի՞նչ մի հատ իրավիճակը հանրապետությունում, որ այսքան ոստիկանական ուժեր եք Երևանում պահում, իսկ ընդ է տղեքը 34-35 օրա պերես մենքա չունեն, խելքի արեք, հետո նես չի լինելու ասեք, դե գիտեք հրաման էին կատարում, խելքի արեք, մի պատվազրկեք ձեզ,
Պագոնի տակ տղեկ եք, ամոթա, մի արեք, ձեր մերելու քրեն են ձեր դեմը կայնած, մի արեք, նրանք ձեր համարել են այսօր հելը փողոց, տեսեք, ես չեմ, անկախ նարես կիսում եմ իրանց կացիկը, չեմ կիսում, հայացքները, դուք տեն մեկ, ես ոչ մի ցույցի չեմ մասնակցում, չեմ մասնակցում, ես պրինցիպիալ չեմ մասնակցում, ես ուրիշ խնդիր եմ իմ առաջ դրել, այդ խնդիրով եմ զբաղված, ես ցույցերն էլ են շատ բաներով ցերում են հիմնական խնդիրներից պետական սահմանի պահպանության, իմ խնդիրը ուրիշ է, բայց ձեզ նորից եմ ասում, դուք էլ եք ես երկրի երեխեքը, դուք էլ եք հայ, եթե իրոք ձեզ տենց եք համարում, գազանաբար մի հոշոտ եք ցուցարարներին, ձեր խնդիրը կատարեք պրոֆեսիոնալ, ավելի սիրուն կլինի, ժողովուրդը ձեզ կհարգի, ձեզ կսիրի, ներշի, որ դուք էլ եք այսօր լավ օրի, եթե մեր սոցիալական լավ վիճակ փոխվեք, դուք էլ եք դրանից շահելու, ես գիտեմ շատերի հետ ես խոսացել եմ, ձեզ էլ հաճելի չի հելնել ժամերով, օրերով կանել, դրտես սարել, ինչա պաշտպանյալը կարող է հավեսը տա, խոսքի էթա բիլաջո, չգիտեմ, եթե աստվածտա բիլաջոյի չա, հավես չունեն այդ օրը, պատկերացնենք, որ ուզենա անգած գնա բիլաջո ինչ անելու, ամբողջ հարավային հյուսիսային սահմանների զինված ուժերը բերելու փակեն Երևանը, որ էթա բիլաջո ձվածեղ ուտելու, այսքան անտարամաբանական ամեն ինչը դարը, ծիծաղալու աստիճան, աշխարհը ծիծաղում ա վրեքներս, մի արեք տղեք, իմ ժողովրդին համբերություն եմ մաղթում, սահմանում կանգնած իմ աղբերներին, իմ աջակցությունը, երախտագիտությունը, իմ ուժը, գիտեք, ես 24 ժամ ձեր կողքը կանգնած եմ, ցանկացած հարցով ինչ իմ ուժերի սահմաններում ա, ես ձեր հետ եմ 24 ժամ, ես հիմա տղեկ ջան, սահմաններում չեմ, որովհետև հիմա կազմակերպչական հարցեր եմ լուծում, ես կամավորական տղեկից լավ ուժեղ ջոկատներ ստեղծենք, մաձենք, հիմա ես տեխնիկական հարցերն ա, պետությունը մեզ չի աջակցում, հանգանակություններ ենք անում, հավաքում ենք, 1000 մարդու հետ կապ ենք ստեղծում, որ կարողանանք ես մեր խնդիրները լուծենք, դրա համար ա մի քիչ դանդաղում ամեն ինչը, ես ա մեր նպատակը, ուժեղ, ուժեղ, սենց բանակին նեցում, կայնող, մեր ես տղեկի առողջությունը վերականգնենք, ավելի լավ մարզվենք, ավելի ուժեղանանք, որովհետև մենք խնդիր ունենք կատարել, մենք վրեժ ունենք լուծելու, իսկ ես ամեն ինչ արվում ա, որ մեզ շեղ են սրանից, չներղվեք, չշեղվեք, տղեկ ջան, արեք զուգահեռ մեր խնդիրների կատարմանը, նաև սրանց տեղը ցույց տանք իրանց, ու ցույց ենք տալու դա միայն մի ձևով, մեր գործով, Աստված պահպանի մեր երկիրը, մեր պետությունը, մեր ազգին, ու այս իշխանությունների մի քիչ խելք տա, իմաստություն տա, հասկանան, օրեր ժամերի խնդիր ա, բայց պատասխանատվություն ու անեծքը հավերժալնելու, պինդ մնացեք ժողովուրդ ջան, չընկճվեք, համախմբվենք, հասկանանք մեր հայրենիքը ոնց ենք փրկում, տարաբնույթ թուրքերի ճիրաններից, Աստված բոլորիդ հետ, սիրում ենք բոլորիդ։